Ողջունում եմ ձեզ, սիրելի հայրենակիցներ։ Այսօր 2024 թվականի առաջին թողարկումն է։ Ինչպես եք անցկացրել նոր տարին։ Սիրելիներս, ես բազմազբաղ, առանց ժամանակի, առանց հանգստի ողջ 2023 թվականը աշխատել եմ։ Հուսամ դուք եք լծված եղել աշխատանքին, այդպես կարող եմ ասել, եւ չեք մոռացել այն բոլոր դիտարկումները, որոնք ես կատարել եմ, կանխատեսումները, որոնք իրականացել են, եւ ինչներ հետաքրքիր երեք երեկոյան ինձ զանգ տվեց մի անձ, նշեց, որ տարուկես առաջ է եղել ինձ մոտ եւ ասեց, որ կանխատեսումների 99%-ը կատարվել է, պատկերացնու եք հրաշալի արդյունք եղել եւ դրական եւ բացասական կանխատեսումների առումով։ Իհարկե գերակշռում են դրական կանխատեսումները, որովհետեւ եթե մարդիկ գտնում են հոգեպես կայուն վիճակում, նրանք իրենց գործն են կատարում, նրանք չեն խարխլում եզրական ներդաշնակությունը, ապա կարող են ապրել իրենց կյանքը, իհարկե մոլորակային բարդիրքավորումների ժամանակ անպայման ճգնաժամեր լինում են եւ պետք է ուզես թե չուզես հաղթահարես այդ ճգնաժամերը։ Սիրելի հայրենակիցներ, եւ չեք մոռանում, որ ամսի 11-ին նորալուսին արդեն հենց այսօր սկսվել է, նորալուսինը անցած հաղորդման ընթացքում պարբերաբար տարբեր հարթակներով ես ցուցումներ եմ տվել նորալուսնի համար, նոր ծրագրեր սկսելու, նոր ծրագրերի մեկնարկի լավագույն ժամկետներից մեկն է, եւ չեք մոռանում, որ ամսի 14-15-ին լուսինը գտնվելու է ձկների կենդանակերպում, պետք է, եթե ցանկանում եք ձեր ծրագրերը իրականացնել, ապա աղոթքի համար լավագույն օրերից մեկն է, կբացվեն երկնային դարպասները եւ շատ հավանական է, որ հենց ձեր աղոթքը, ձեր իսրտե այսպես արված խոսքերը հասնեն այդ բարձրագույն ուժերին, սիրելի հայրենակիցներ։ Եվ այսպիսի մի բան, քանի որ տարվա ֆոնը 8-ն է, 2+2 եւ գումարած 4, 8 է ստացում հարանգումարը, նրանց ում մոտ հոգու թիվը 8 է, ապա հաջողություններ կունենան այդ ապրիլ ամսվա ժամանակահատվածում, մոտավորապես ապրիլի 21-ի մոտակայքում Յուպիտեր Ուրանը միանում են իրար, մեծ հաջողություններ կբերի համարյա բոլորին, կախված արդեն կյանքի ոլորտներից, կյանքի ոլորտներն է, դրանք տների տիրույթն են, դա ուղղակի նեղ մասնագիտական աստղաբնական հաշվարկներ են պահանջում, բայց առավելապես այն ընդգրկում է հողի և ջրի ազդեցության այդ տարերքները։ Եվ փաստորեն հողի ազդեցության տակ ծնվածներ ցուլ կույս և այծեղ ջուր, ջրի ազդեցության տակ ծնվածներ խեցգետին, ձկներ և կարիճ։ Կարիճները թող ուշադրի լինեն, Յուպիտեր Ուրանը ցուլում են, հակադարձ ուղահայաց այդ նշանում, շատ ծախսեր կարող են պահանջել, անսպասելի ֆինանսական կորուստներ կլինեն, իհարկե եթե նրանք չափի մեջ են, քանի որ Սատուրնը ձկների կենդանակերպում է, այ չափի մեջ լինեն, նրա իրենց ծախսերը չափավորեն ճգնաժամային իրավիճակներից, պետք է այնպես անեն, որպեսզի ոչ մի կերպ չհարթնվեն այդ ճգնաժամային, այդ արտակարգ իրավիճակներում, եթե չափավոր ապրեն, ապա իմացեն, որ կորուստները քիչ կլինեն եւ նույնիսկ առաջխաղացումներ կլինեն, կարող են հայտնվել այնպիսի մարդիկ բարերարներ, որոնք կօգնեն ձեզ, ձեր բազմաչարչար աշխատանքի արդյունքում, մարդիկ, որոնք տարիների երկարատև փորձ ունեն, նրանք կարող են իրենց փորձը իրենց փորձով ձեզ հետ կիսվել, կարող են ձեզ օգնել, Սատուրնը ձկների կենդանակերպում, եղեք չափի մեջ, արդյունավետ օգտագործեք ձեր ռեսուրսները, ապա իմացեք, որ կորուստներ չեք ունենա, նույնիսկ հաջողություններ կունենաք։ Եվ ինչպիսի հետաքրքիր մի իրավիճակ, ես ցանկանում եմ տարին անցնել, որպեսզի կիսվեի ձեզ հետ այս իմ ուսումնասիրությամբ, նախորդ տարին 23 թվականը թվերի հանրագումարը 7-ն է, ճիշտն ասած իմ թիվնել է ինձ բնութագրող, այդպես հոգու թիվը նաև 7-ն է, և ինչներ հետաքրքիր, այո, Յուպիտեր Ուրան այդ մոլորակների, նրանք մոտ էին գտնում իրա, և Յուպիտեր Սատուրն այդ սեքստիլ դիրքավորումը փաստորեն բարենպաստ իրավիճակներ բերեց նաև ինձ սոցիալական ամուր դիրքի բարելավում, և հաշվեցի, որ մոտահապես 7 ինֆորմացիոն այդ պորտալներում, տիրույթներում ես ելույթ եմ ունեցել, և կարծում եմ դա կախված է իմ հոգու թվի, նաև տիեզերքում գործող այդ 7 թվի այդ թրթիրներով և Սատուրն Յուպիտեր մոլորակների այդ դրական դիրքավորմամբ, բայց սիրելիներս, իմացեք, երբեք հաջողությունը հենց այնպես չի գալի, նստել բամբասել, թե գողանում են իմ կանխատեսումները, կամ ես լավագույնն եմ, բայց հնարավորություններ չկա, ոչ սիրելիներս, պետք է աշխատել,
Օրնի բում մեղվի նման աշխատել այո Սատուրնը դա է նշանակում եւ չպետք է մոռանանք որ մեզ օգնում են հաջողության հասնելու մեր դրական ազնային որակները որը մենք պետք է զարգացնենք եւ այն հակումները այն բարդ մոլորակային դիրքերը որոնք մեր կյանքում իրենք յուրահատուկ այդպես բարձրացնում են մեր կյանք, մենք պետք է ինքներս փոխենք մեր բնավորության գծերը, դրանք սոցիումի եւ շրջապատի ազդեցության ներքո են հանդիս գալիս, պետք է այդ բարդ բնավորության գծերի վրա աշխատենք, որպեսզի չխաթարենք տիեզերական ներդաշնակությունը եւ առհասարակ ներդաշնակությունը մեր շրջապատին, եւ մացեք, որ հաջողությունը կամաց-կամաց ձեր դուրը կթակի այս տարի Յուպիտեր Ուրանը ապրիլի միանում են, մեծ վինասական փոփոխություններ կլինեն դա դրական այդ դրսևորումն է այդ մոլորակային դիրքավորման ռեսուրսներ կարող են այնպիսի մի վայրից կարող է այդ հնարավորությունը ռեսուրսը գալ որ դուք նույնիսկ չեք էլ մտածում անհակնկալիների տեսքով դա կարող է լինել մեծ դրական հաջողություններ կա ովքեր ցանկանում են գնել բնակարաններ առանձնատներ թեկուզ մի փոքր հողային տարածք այս տարի առավելապես բարենպաստ է որտեղ այդ պայմանները որոնք այս պահին կան Սատուրն Յուպիտեր այդ դրական մոլորակային դիրքավորումները մոտակա ժամանակներում այլևս չեն կրկնվելու եւ ընդհանրապես Յուպիտերը ցուլի կենթանակերպում լինելու է 12 տարի հետո իսկ Ուրանը 84 այնպես որ այս տարին ցանկանում եմ սկսել դրական նոտաներով, գնացեք առաջ, մի հապաղեք, փորձեք ինչ-որ բան անել բարելավելու ձեր կյանքը, ապագա 12 տարիների եւ ինչու՞ չէ, 84 տարին դա երկարատև ժամկետ է, բայց Ուրանի դրական դիրքերը դրանք մոտավորապես 30 տարի հետո են, այո, դուք ապահովում եք հաջողություններ 12 տարվա և 30 տարվա այդ ժամանակահատվածը այդ տեսլականի համար։ Սիրելի հայրենակիցներ, այն դրական օրերը, որոնք ցանկանում եմ ներկայացնել ձեզ, որպեսզի կարողանաք նախաձեռնություններով հանդես գալ պլաստիկ վիրահատությունների համար դրական ժամանակահատվածը, որովհետև Մերկուրին այդեղ ջուրի կենթանակերպ է մտնում հունվարի 14-ին, արդեն մոտակա օրերն է, հունվարի 4-ից մարսը արդեն մուտք է գործել այդեղ ջուրի կենթանակերպ, մեր ուշադրությունը, մտածողությունը, մեր կամայի, մեր կամքը, ամբողջ այդ կենսական էներգիան մենք կարող ենք ուղել, կենսական էներգիան դա արեգակն է նաև, բոլորը գտնում են այդեղ ջուրի կենթանակերպում, մենք կարող ենք ուղարկել սոցիալական վիճակի բարելավման, ստատուսի բարելավման, նրանք ովքեր ցանկանում են գովազդել իրենց ապրանքը, գովազդել պրոդուկտը, այո, այդպես կարող եմ ասել, գործունեությամբ հանդես գալ նոր ծրագրերի մեկնարկի համար է դրական, ղեկավարները կարող են իրենց թիմերը համալրել խելացի արհեստավարժ բանիմաց աշխատակիցներով, քանի որ Պլուտոնը մուտք է գործում արդեն ամսի 20-ից հետո մուտք է գործելու ջրհոսի կենթանակերպ մինչ օգոստոս-սեպտեմբեր ամիս այնտեղ է լինելու ջրհոսը դա արդեն մեծ խմբերն են մարդկային այդ խմբերն են կոլեկտիվ անգիտակցական է Պլուտոնը ջրհոսի կենթանակերպում դա նաև այդ տեղեկատվական տիրույթում մեծ-մեծ հաջողություններ ունենալու գրավականն է եւ այդ հաջողությունները դրանք ավելի նկատելի կլինեն մեզ մոտ 2024 թվականի մայիսի 26-ից հետո, երբ որ Յուպիտերը երկվորյակ մուտ գործի, երկվորյակը դա ինտելեկտուալ ոլորտն է, նրանք ովքեր աշխատում են տեղեկատվական տիրույթում, ովքեր աշխատում են ինֆորմացիայի հետ, լրագրողները, նրանք ովքեր ունեն գրախոսություններ, որոնք ուզում են հանրությանը ներկայացնել նոր-նոր պրոյեկտների, այն պրոյեկտները, որոնք կարող են ունենալ համաշխարհային ճանաչում, Պլուտոնը ջրհոսի կենթանակերպում համացանցի միջոցով, մեծ մասաներին կարող եք ձեր իդեաներով, ձեր մտահոգացումներով ուղղակի զարմացել և նրանց ձեր կողմը քաշել, այդպիսի դրական դիրքավորումները նաև կարող են ազդել նրանց վրա, ովքեր աշխատում են համացանցում, այսինքն այն մարդիկ, որոնք հենց TikToker-ներ, այդպես նշում եմ, այո, այդ ոլորտը նա ժամանցային ոլորտ է, բայց մեծ մասսայականություն վայելող, չնայած ինքս չեմ օգտվում այդ ծառայություններից, բայց այդ ոլորտի աշխատակիցներ, բլոգերները, նրանք ովքեր ունեն տարբեր տեսակ այդպիսի իրենց հեռուստաընկերությունները, փոքր հարթակներ, YouTube-յան հարթակը, համացանցն է, Google-ն է,
թվային մարքեթինգով զբաղվող անձանց համար շատ բարենպաստ, որովհետև թվային ուրան, ցուլը մարքեթինգ, Յուպիտեր այնտեղ մեծ մեգա պրոյեկտներ մեկնարկելու, մեծ ծրագրեր սկսելու ժամանակահատվածն է։ Նորից մեծ հնարավորություններ կտրվեն այն անձանց, ովքեր զբաղվում են տեղեկատվական տիրույթում IT ոլորտի աշխատակիցները, քանի որ գիտեք, վերջին տարիներին այդ արտաժույթի տատանումների պատճառով նրանց մոտ բավականին այսպես ընդհատումներով է նրանց աշխատանքը գնում, որոշների մոտ կրճատումներ, շատ հավանական է, որ հենց այս տարի հունիս ամսից այդ մեծ փոփոխությունները վերաբերեն նրանց և բարձրանան նրանք զվարկանիշը ավելի մեծ պրոյեկտների, ավելի մեծ ծրագրերի մեջ ներառվեն։ Սիրելի հայրենակիցներ, ցանկանում ներկայացնել դրական օրերը, որոնք դուք կարող եք օգտագործել տարբեր կարևոր գործերի համար։ Խնդրում եմ ձեզ, պարբերաբար մի գրեք, ուզում եմ ոսկյա զարդ գնել, ուզում եմ նահանել, սիրելի հայրենակիցներ, համեստությունս չարաշահեմ, բայց նշեմ, որ այս ամիս իմ ընդհանուր դիտումների քանակը 1 միլիոնից անցել է, և պատկերացնում եք, եթե 1 միլիոնի 5%-ը կամ 1%-ը ինձ գրի ինչ-որ հարցի համար, ինչ խառնաշփոթ վիճակ է ստեղծում, որքան կարողանում, կարող պատասխանում եմ հարցերին։ Կան առավել այսպիսի դեպքեր, որոնք ուղակի խիստ ժամանակային, նեղ ժամանակահատվածում պետք է օգնեմ մարդկանց։ Ուստի այն նամակները, որոնք գրվում են, որոնք հասցնում եմ կարդալ, անպայման պատասխանում եմ, եթե հույժ կարևոր են։ Եվ մի խնդրանք ձեզ, Բաս TV-ի շրջանակներում ես մասնագիտական կողմնորոշման փոքր այսպես մինի խորհրդատվություններ եմ կատարում, խնդրում եմ ձեզ այն հարթակից հարցեր մի տեղափոխեք անձնական դաշտ և մի գրեք, որ դիմում եմ մասնագիտության կողմնորոշման համար։ Ես նշում եմ, որ դիմեք Բաս TV-ի այնտեղ մեկնաբանություններ բաժնում, գրեք այնտեղ, նշում եմ, որ անպայման այնտեղ դիտարկեք, սիրելիներս, եկեք այսպես անենք, հավասարության այդ մեթոդով առաջնորդվելով, ուղղակի ես թերթում եմ և փորձում եմ օգնել այն մարդկանց, նախ, արդեն ուշադրությունս վերվում է ավելի շատ 90-ական և 2000-ական թվականների ծնվածների վրա, որովհետև նրանք մեր ապագա սերունդն են։ Մյուս հարցերի համար կարող եք դիմել, իսկ եթե դիմում եք, անպայման իմացեք, որ ձեր յուրաքանչյուր հարցի լուրջ պատասխան, այսպես հետևողական, ավելի խորիմաստ պատասխան ստանալու համար պետք է գրանցվեք խորհրդատվության։ Դա հեշտ բան չէ, 5-10 րոպե քարտեզը դիտարկելով, հենց միայն 5-10 րոպե մենք ձեր թվերը տեղադրում ենք ծրագրի մեջ։ Ուստի պայմանավորվում ենք, քիչ եք դիմում, քիչ եք անհանգստացնում ինձ, հիմա կնշեմ ձեզ դրական օրերը, փորձեք այդ օրերին կատարել ձեր կյանքի կարևոր այդ գործերը։ Փաստորեն արդեն ամսի 11-ին օրալուսինը անցել է և նոր ծրագրեր սկսեք, թղթի վրա կարող եք գրել ձեր ապագա պլանները, ինձ պարբերաբար գրում են այդ թուղթը ինչ անել, սիրելիներս իմ նշված տարբերակը մոգության հետ ոչ մի կապ չունի, կարող եք այդ թուղթը ծալել, դնել մի անկյունում և մի որոշակի ժամանակահատված հետո բացել, տեսնել ինչ է կատարվել, ըստ ձեր ցանկության միայն ցանկությունները պետք չէ գրել, պետք է հետևողական լինել և այդ ցանկությունները ի կատարած են։ Ամսի 14-ին կարող եք գնալ եկեղեցի, սրբավայն, եթե ձեր տանը ունեք անկյուն, այդ աղոթքը կարող եք կարդալ տան մի անկյունում, ձեր սրտից բխած աղոթքը, ձեր նպատակների իրականացման համար ի սրտե աղոթեք և որոշեք, որ հետևողական լինել, որպիսի այդ գործերը, այդ ձեր նպատակները իրականանան։ Հաջորդ կարևոր դիրքավորումը հունվարի 18-19-ին Արև Պլուտոն միացում է տեղի ունենալու, այն առավելապես բարենպաստ է նրանց համար, ովքեր ծնվել են հողի և ջրի տարեթների ազդեցության վերջին այդ օրերին, այսինքն մոտավորապես հունվարի 20-ի մոտակայքում, մարտի 20-22-ի մոտակայքում, մինչև 23, մայիսի 20-ի մոտակայքում, այնտեղ թող ուշադին լինեն, խեցգետինները բարդ իրավիճակներ կարող են լինել մասնագիտական աճի, կարիերայի հետ և ներընտանեկան խնդիրների պատճառով ուղղակի բարդ իրադրություններ կարող են լինել, միակ խնդիրը դա խեցգետինների համար է։ Հաջորդ արդեն կենդանակերպը կույս
Դա մոտավորապես սեպտեմբերի 20-ի մոտակայքում ծնվածները եւ կարիճի կենդանակերպի ազդեցության տակ ծնվածները, նրանք ովքեր ծնվել են նոյեմբերի 20-23-ի մոտակայքում, բայց մեծ հնարավորությունների ժամկետ է, այսպես նորից նշեմ, որ կարող եք այսօրը շուտ տալ այդպիսի մեծ հնարավորություններ, ահռելի մեծ գործեր, բայց դուք կարող եք հաղթահարել եւ հասնել հաջողությունների։ Սիրելի հայրենակիցներ, հաջորդ դրական օրը Պասույն 18-19 է, հենց այդ ժամանակահատվածում լուսիննել է լինելու ցուլի կենդանակեր, ֆինանսական հաջողությունների համար է, բարենպաստ գնումների համար է, բարենպաստ ռեսուրսներ ձեռք բերելու, մասնագիտական աճի, քանի որ այնտեղ Մերկուրի, Մարսը այդեղ ջուրի կենդանակերպում են արեգակնել, այնտեղ աշխատանքային պրոցեսը բարելավելու, նոր թիմակիցներ հավաքելու, նոր ծրագրերի մեկնարկի համար է ամենաբարենպաստ օրը մեկն է, որովհետև այն հաջորդում է նոր ալուսնին։ Հաջորդ այդ դրական տրիգոն դիրքավորում է։ Սիրելի հայրենակիցներ, հունվարի 21-ի մոտակայքում Պլուտոնը անցնում է այդեղ ջուրի կենդանակերպից ջրհոսի կենդանակերպ, և այն վտանգավոր է այո երկրաշարժերի հետ կապված, կարող են աղետներ լինել, ինչպես հիշում եք, այդպիսի մի իրադարձություն տեղի ունեցավ ապրիլ ամսին Թուրքիայի երկրաշարժը, այո, այդպիսի մի դերքավորման ժամանակ տեղի ունեցավ, ցնցումներ կարող են լինել, աղետներ կարող են լինել, և ահա մեր եղանակային պայմաններն էլ առավելապես կարծես նպաստում են այդ իրավիճակին, հուսանք, որ ոչինչ էլ չի լինի, ուղղակի անցում կկատարին, Պլուտոնը կգնա Սառը, այդ բյուրոկրատական այդ այդեղջյուրի նշանից դեպի ազատության նշան, եղբայրության նշան, հաջորդ դրական դիրքավորումը դա այդպիսի նոր հնարավորությունների ժամկետ, չնայած արդեն լուսինը նվազում է 28-29 կույսում, աշխատանք, առողջություն, պլաստիկ վիրահատություններ, առողջության հետ կապված խնդիրներ, նույնը նաև դա կարող է կատարվել հունվարի 14-ին, 18-19, փաստորեն հունվարի 28-29, այնպիսի պրոցեդուրաներ, որոնք կապ ունեն անմիջապես ձեր առողջության հետ, մաշկի հետ կապված խնդիրները կարող եք լուծել, աղիստամոքսային տրակտի հետ կապված որոշակի խնդիրների լուծում ուղղակի կարող եք գտնել, և հաջորդ դրական օրերից մեկը, դրական կոնֆիգուրացիաներ ձևավորող օրերից մեկը, դա փետրվարի 3-օրյան ժամերին, 6-ի 3-օրյան ժամերն են, փետրվարի 7-ն է և 8-ի առավոտյան ժամերը, լուսինը լինելու է այդեղ ջուրի կենդանակերպում ամենա այսպես փառասեր նշանում, այդյաթյուր դա փառասիրություն է, դա կարիերայի աճ է, դա բարձր վարկանիշն է, նոր հնարավորությունների բացառապես լավ ժամանակահատվածներ, այդ օրերին կարող է գնել կենցաղային տեխնիկա, կարող է գնումներ կատարել, երկարաժամկետ գնումներ, այնպիսի իրեր, որոնք ուղղակի ձեզ երկարաժամկետ կծառայեն, ձեր գումարը ուղղակի հենց այնպես չեք պատնի, օրերը, հրաշալի օրեր են սիրելի հայրենակիցներ, այսպիսի դրական դիրքավորումը չգիտեմ այլևս կունենանք, թե չէ, մարտ ամսին մի քանի այսպիսի դիրքավորումներ կան, մարտ ամսին ունենք այդ հնարավորությունը, բայց բացմի թողեք, գնացեք ձեր հաջողության հետևից։ Այսքանը սիրելի հայրենակիցներ, ցանկանում եմ վերջացնել այսօրվա հաղորդումը, բայց մի մոռացեք, բաժանորդագրվեք մեր ալիքին, եթե հավանում եք, սեղմեք զանգակի վրա, որ հերթական անգամ ձեզ հուշում գա, որ յուրաքանչյուր 5 շաբթի 3-օրյան ժամերին 21:00-ի մոտակայքում մեր հաղորդումն է սկսելու, և նաև կիսվեք սոցիալական ձեր էջերում, ինչի համար շատ շնորհակալ եմ, ուղղակի Facebook հարթակը հրաշալի է աշխատում, մինչև 150,000 դիտում եմ ունենում ձեր ակտիվ մասնակցության արդյունքում, ցտեսություն մինչ մյուս շաբաթ։